հոմբի դիտեսնեն, որ աստված, որով ստեղծագործության գլուխ գործոցը մարդը ստեղծեց, աթամը, եւ տեսնելով անոր մինագությունը, ասավ, լավ չէ, որ ասիկա մինագլա, այլ իրեն օգտական մտանք իրեն։ Եվ անոր վրա թմրություն եւ խում բերելով, անոր գոյերը մեկ առավ, ու այն գետինը ստեղծեց, ու մարդուն տվավ, որդեցության միավորության համար։ Եվ այսպիսով Աստված գազմեց առաջին ընտանիքը եւ տվավ իր օրնությունը, որպեսզի աջին, փառքավաջին, մեզնան եւ աշխարհին դիրեն։ Հետևաբար սերներ, այս գեղեցիկ օրինակը մեզի այսօր գտբավորե այն հավատքով ու համոզումով, որ հայու ընտանիքը, մարդ արարածի ընտանիքը, ամուսնական կյանքը սուրբ է եւ սուրբ պետք է մնա։ Բայց եվ այս ինչպես որ գիտենք, օրենքի ուսուցիչները, փարիսեցիները, թմիրները հաջող կուքային Հիսուսը փորձելու եւ զինք նեղացնելու զանազան հարցումներով, որպեսի գարինան զինք թագարդը ցկել, կուքային եւ զանազան տեսակի հարցումներ կհարցնեին, ինչպիսներ օրինակ այդտով եկան եւ ասին, գայսրին պետք է մենք դուրք վճարենք, եթե այո ասել Հիսուս, պիտի ասեին, որ գայսրի քործակալ է, եթե ոչ ասել, պիտի ասեին, որ գայսրին թեմ կամ պաստանի։ Դարձավ Հիսուս, սա ինձի մեկ հատ տրամ տվեք, եւ այդ տրամ մեդավիա տրամ արմեով սավաս որու նգարնե, ասին գայսրին, եթե բար սա ինչ որ գայսրին է, տվեք գայսրին, ինչ որ աստուծույն է, տվեք աստուծույն։ Եվ ասկեն ծած ծրեներ, այդ տոմը, երբ Հիսուս կանցներ կարգեն, Զաքյոս աննով Մաքսաբետմը, Մաքսավորմը, որ դուր կգավակեր, որպեսի հրոմյական բետության դա, իր ժողովրդեն, հրյա բետության են ժողովրդեն կգավակեր, այդպիսի անցին նկատված էին որպես քո ավազա գեղեքո եւ թշնամի քործակալ։ Երբ Հիսուս կանցներ, Մաքսավորը ձարբ արձացավ, Զաքյոսը ուզեց իր աչքերով տեսնել Քրիստոսը, որովհետև իր մեջ այդ հավատքը կար դեպի Աստված, դեպի Փրկիչը, դեպի Մեսիան, որ մինի կար, եւ լսած էր իր մասին, բայց եւ այնպես ուզեր աչքերով տեսնել, բայց որովհետև գարջը ձարբ արձացավ, ձարի վրա բարձրացավ, որպեսի լավապես տեսնե Քրիստոսը, Քրիստոսի տեսնելով իր հավատը առավել զորացնե, իր սերը առավել զորացնե առ Աստված։ Հիսուս երբ այդտեղ ասավ վերնայելով Զաքյոսին, «Բարի ճիղ, ես այսօր դունդունդ պիտի մնամ»։ Եվ երբ իր դունը կանգնած, այդտեղ հավատքողները դարձյալ, հրյաներ, սկսան մեղադրել Հիսուսին, ասին, «Մեղավոր մարդու քո գնաց գիշերելու»։ Հանցավոր է, իրեն էլ պետք չէր համարցակ, պետք է հարաբերել։ Հիսուս դարձավ, գիծավ անոնց մտածումները, ասավ, «Մարդու որդին եկավ, որպեսզի մեղավորը փնտրե եւ փրկե»։ Եվ այս անգամ ուրիշ առիթմը, որ այսօրվա մեր ավետարանի ընթերցումն է, Մարկոս ավետարանի մեջ գիտանք, որ Հիսուս երբ կանցներ իրեն եկան փարիսեցիները, թմիրները, օրենքի ուսուցիչները եւ ասին, արդյոք կարելի է, որ որևէ մեկը, որևէ մեկ պատճառով իր գինը արձակե, դիվորսն է։ Հիսուս սավ կիրկերը չեք կարդացած, որ աշխարհի սկիզբեն Աստված մարդը արու եվ էկը ստեղծեց, եվ ինչ որ Աստված միացուց, որևէ մեկ մեկ չէ բաժնես այն։ Հաբասին Մոսեսը ինչու արդոնեց, Հիսուս սա, որովհետև դու քարասիրդ եք, անխիրջ եք, ձեր գինեւն հետ կվարվիք անքդությամբ, որպեսզի ձեր տարբեր մտածումները իրագործեք, տարբեր երևակայությունները եւ տարբեր նպատակները իրագործեք։ Հետևաբար սա ձեր խստության համար է, որ
Moses Markaren tezi iner artsagelu arbonakirul. Ashushpor ais martiga guzein ankam yemes Hisusin talar tsikel khoskero. Bayt Hisus avasikrese inch keretsik patsagutyam anonts kehishesne te ashkharin skispen astvats miatsutsadze martu astvats miatsutsadze andanik aru yeveke yev ait andanik surp petke barni yev inchpes vor menk kinenk mer zhogorti hamar hayu ochakhs surp e yev surp petke barni bayt inch e gatsutyun aisor sireminen Այս հարցը ժամանակները ի վեր եկած եւ այս օրերում արաբեն եւս սրած հարց մնե դատնանի վերածված հարց մնե եւ ամեն ընտանիքներում մեջ մոդավորավես շրջապատմիս մեջ գտեսնեն քայքայումներ նորագազ ընտանիքներում եւ ինչու՞ չէ երբեմն դարիքներում դարիք առած ընտանիքներում մեջ ամուսիններում միջև եւ այդպիսով կքայքային իրենց իրենք կքայքային իրենց ընտանիքները եւ կխրջացնեն իրենց զավակները փոխանակ անոնց դիր հասյարակելու եւ բարի մտածումներով օրինակ դառնալու կքայքային եւ այդ երեխան այդ մտնոլորտի մեջ կմեծնա եւ ինչ որ գրեցնե նույնալ ավակային կերնակը։ Երևան Փարսեներ այսօրվա մեր մտահոգություններ ուզենք բաժանել այսօր միասնապար։ Ամուսնություններու հանդե լուրջ մտածումներ եւ հիմնական նպատակներ չկան այլևս։ Դրեսնենք, որ ամուսնությունները ընդհանրապես մանավանդ նախամուսնական շրջանին սկսյալ միայն ու միայն 50% ցուցամոլություն է։ Ուզել միայն թերակադարություն մանել, հասի հակուսակնիլ, պեսայի հակուսներ ակնիլ, աշր բայտ մետներ ունենալ, հարկեր երտան նգարվիլ, չգիտեմ, ավոր մեծ խրախճակներն էլ, ադոնց վրա ավելի կգետրոնանան այսօրվա երդասատները, քան թե այն սուրբ նպատակին, որ սուրբ օջախը պետք է հիմնեն։ Գսկսին եւ ընկերուհիը փնտրեն առաջին հերթին երևութաբես գեղեցիկը կփնտրեն։ Փոխանակ մտածելու եւ փնտրելու իրար մեջ հոգվող գեղեցկությունը, բնավորություններու գեղեցկությունը կփնտրեն արդակինը։ Եվ ադոր ամարևոր գանդեսեն էյականը, կարևորությունը դան անկարևորին։ Եվ գրեսնենք նաև մեր երդասարության մեջ, թե ինչպես նախամուսության շրջանին ետ իրար միջանչնան եւ երբ այլեն սկորոշեն ամուսության պատրաստվիլ, պրոպոզ գնեն, երդան ծովեսետներ, երդան ճաշարաններ, երդան չգրեմ ինչ, անցյաններ մեկին գսեր, հելիկոպտերի մեջ ուզեր պրոպոզնել երդասարդը իր ընկերուհին եւ այդ ադագանի նիտական կարողությունը բավարար չլալով անտես եւ իրականություն է։ Եվ ծուկի ուկան մատանի կնվիրեն, աղջիկը դուլա, դղան կխնդա, ամուսնությունը ավակային գլա եւ ատկից մեջ դճանան իրար ծուկի պերեն։ Դժբախտաբար այս է պատմությունը։ Փոխանակ իրար սիրով քերազանցելու, դսկսի իրար վրա իշխելով զիրար քերազանցել։ Վսակողություն զույգեր մեր կաննա եղբայրներ շատ լավ գրեցներ, դմոդենան այստեր և խոսնուի բահում, գսեն գհարցնենք պեսային մինչև գյանքիտ վերջը դեր ու բաշման ես, այո գսեն, այս հարցին գարցնենք մինչև գյանքիտ վերջ հնազանդ պիտի լաս, հավադարի պիտի լաս, այո գսեն, հազիվ ձերկերը գմիացնենք, կրուխները գմիացնենք, մեղան գրեսնենք, կետնին ոտկի շարժուններ գնան, դսկսի հարցը ոտկը պերեն և ոխել պեսայի ոտկին վրա, այն նախավաշարումով, որ ինք պիտի իշխել ապակային պեսային, որ նանով, որ կանի մրով է առաջ
Sadece bu havadarı mı diyor? Այո, ճշմարտ ուտում է ցելը։ Եվ այս է բաժերը ներկայի ամուսնությունները։ Ամուսնությունը ինչպես որոշինք ցերներ աստվածային խորհուրդ է։ Եվ եկեղեցու մեջ պետք է լա, որովհետև աստված ինքն է գաբետի ելնա։ Այո, աստված ամենուրեք է, բայց եւ այնպես այս դաճարը աստծո նվիրված է։ Այս խորանին մեջ կփազմի Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոս, եւ ինքը որ ամուսնացող մսակները գնիացնե, դեր եւ դինին կհրճագե։ Մենք բոլորս աղոթակիցներ ենք, աղոթողներ ենք, խնդրողներ ենք սիրելի։ Բայց այսօր ինչ է երևույթը։ Եվ դարձնեն դեր հայ գերացայնեն։ Դեր հայ մենք կուզենք բարձին մեջ ամուսնալար գրնակ քալ եւ մեզի մսակեն։ Մենք կուզենք ծովեզերքը ամուսնանալ, գրնայի քանի է մեզի բսագել։ Մենք կուզենք նավուր մեջ ամուսնանալ, մենք կուզենք սրահի մեջ ամուսնանալ։ Ինչ որ օդարեն դեսնեն ցիներ, ամիջավես գդապկեն մեր երդասարդները։ Այստեղ մեր ծնողները շատ կարևոր թերագադարություն ունին սերներ։ Այս ճշմարտաբար ծնողներում մտի գնողով։ Բայց մենք ասենք, մենք հիշեցնենք, թե բսակը ամուսնությունը Սուրբ եւ Աստվածային խորհուրդ է եկեղեցվում է դիտ։ Եկեղեցին դուրս եւ օր գերտան, թող երթան սրահ, թող երթան ծովեզեր, թող երթան բարձ, այդտեղ եւս գետը գուզեն իրարու մատանի փողանալ եւ այլն թողնեն, բայց Աստուծո դունեն դիտի սկսի ընտանիքի գազմությունը։ Աստուծով պիտի սկսի սերներ, այլապես այդ բսակատությունները, բյութները շատ շուտար կկայքայվի։ Չեն լսեր, որ աստուծան մեջ եղածները միշտ մնայուն դլան։ Բայց աստված ին դողորդն է, արկից հետո իրենք հավադարին եթե մնան աստուծո, երդասարդները հավադացեք, որ այդ ընդանի գրալ մնայուն գերբով, աստուծո սեր վայելելով, իրենց սերը հաստատ հիմերու վրա տնելով, իրենց ընտանիքները կանգուն կբահեն։ Ավա թե ոչ, ավազի վրա հիմնված ընտանիքներ կլան։ Եվ մեր ընտանիքան երդասարդական կյանքի մեջ ընտանիքան քայքայումի հիմնական պատճառներն այլ մեկն է՝ նյութական հարցերն։ Գիտեք այսօր, որ յանքի բերումով ապուսի սղության, ինչու չէ նաև մարդիկ ուսումարած կլան, ուզեն աշխատի և շարնագել իրենց ուսումը, երդասարդ գաշխատի, երդասարդուհին գաշխատի, ամուսիններ գաշխատի, բայց երևույթներ եղած են, չեն գսել, որ համադարած երևույթ է, բայց հաջապ երևույթներ եղած են, որ քանի որ մեկը մույսեն ավելի գշահի, ավելի եկամուտ կբերելունի, հետևաբար հեղինակը գճանա ինք ըլլան, հեղինակավոր անցը գուզե ինք ըլլան։ Երդասարդ երդասարդուհին եկան արտոմը եկեղեցի, եւ Արտեմիս բաժանման գետին հասացին։ Դղան նսե, ներայ նսե, չէի ուզել այսքան շուտ կսալվի, որովհետև դագաղին պետք է ուսանեի երեք տարի եվս, և որովհետև աղջիկը ասաց է, որ ես արդեն կաշխատիմ, ես եկամուտի հավարար է մեզի, գրանք իմ եկամուտովս ապրիլ, ինչև որ ավարտես։ Արդեն մեկ տարի ետ ամուսնութենե, աղջիկը սկսած է բռնակալ դառնալ, որովհետև ինք կապրեցնե այդ տուն։ Եվ երբիքով եկած էին սերներ, աղջիկը գսել, դեր այս է, ես կապրեցնեմ նոր իմ ընտանիքս, ես կապրեցնեմ իմ ամուսինս, ինչպես թե ես իրեն պետք է տասորված ադեմ, խնձոր գերմեմ, կամ սանդուիչ պատեմ, որ ուդե, լալիկ պանե, մեկ պատյան թող էլ է թող պատեն է, ամին է ավուշ հարցերով սիրներ դրես է ընտանիք կխայքայում։ Դղան գսել, դեր այս է, արդեն ժամանակ չունի, այնքան ճնշված եմ, ինչ կլայեք է, խնձոր մը գյամի կամ հաց մը պատտե դա։ Եվ նման փաներ, այսինքն ամբողջությամբ անիմաստ պատճառներ,
եւ քակատն եկեւի հասած աղջիկ դեսե չեն գնար հանդուրժել այդը եւ այս ցենը նյութը ուկայ եւ գածնի գծարի գվերանա բայց հոգին կմնա հոգին հոգին կարեւոր դու պիտի դա անդարի կան սրբության կարեւոր պիտի կարեւոր դու պիտի դա Երդասարդները ամենը իրական փաներ գմորնած ենեն, կամ չեն ընտրտանան անոր կարևորության։ Զավակներ ունենան, եւ չեն ընտրտանար, որ այդ զավակը հայրով ու մայրով պետք է մեծանա, թաս երակվի։ Շատ մեծ դժվարությունները մեր մեծ ծնողներն ունեցած էին, մեծ ծնողներն ունեցած էին, բայց ամուսնալուծման Երևույթները այսքան շատ չէին։ Բացարի էր ժամանակին, բացարի։ Եթե մենք ամուսնալուծվեր, մանոնք կցցնեին մեր երկիրներում էր։ Այստեղ արդեն այդ եղած է բարձ երևույթը, ընդհանրացիկ երևույթը։ Մեր ծնողներն արդեն դժվարության, միտական դժվարության մեջ եղած են։ Մեր ծնողներն արդեն ընդհանրական հարցեր ունեցած են, ժամանակի միասին ապրած են։ Եսուրի հարցի արդեն շատ եղած են։ Բայց համբերության, հասկացողության եւ նվիրվածության այս բոլորը վերացած են։ Սիրելի ծնողներ, սիրելի երդասարդներ, Աստուծո պատգամն է, որ ձեր ընտանիքներում սրբությամբ նվիրվի, պահեք ու պահպանեք, որովհետեւ Աստծո միացած մարդ պետք չէ քանդի։ Հետևաբար Այսօրվա այս ավետարանական ընթերցումի մեջ է Հիսուս բազմիցս կխրադի մեզ, որ այն ինչ որ Աստված միացուց, մարդ պետք չէ բաժնի, պետք չէ քայքայվի մեր ընտանիքները, պետք չէ գործանի մեր ընտանիքները, դեղական երևույթներ եւ ընկերային հասարակական յանքի երևույթներ պետք չէ ասեն մեր հայկական մտածողության վրա, որովհետև մենք դարբեր ձևով կհասկանանք հայ ընտանիքի գազմությունը, հայ օջախի սրբությունը։ Բայց ընկերակցությունը չէ, այլ Աստուծմով եղած միությունը, խորհուրդ մնե ընտանիք, խորհուրդ է ընտանիքը սուրբ ամուսնությունը։ Թող Տեր Աստված այդ կիրակցությունը արթնացնե մեր զավակներում, մտքերում եւ հոգիներում մեջ, մեր երդասարդության մեջ, որպեսզի հաստատ եւ ամուր բահեն իրենց ընտանիքները, դեր կան իրենց զավակներում եւ օրինակ դառնան իրենց զավակներում։ Թող մեր Տիրոջ Հիսուս Քրիստոս սերը, Աստծո ողորմությունը եւ Սուրբ Ոգի հաղորդությունը մեր բոլորի հետ լինի։ Ամեն։